Ես գորշի քարտուլի ոցնեմպես թամջդոմար էիրակլի գարի բաշուլի պարտիս աղմասուրվլ մդիվան մամուկապ, դինարածստանիրթը չիտա քարտիս խարիս ադգիլո բրիվ որգանիսացիևիս խեմծուղանիրպսադա Հանշիր ումելից ոկուպիր է բուլի տերիտորի սիախլոս դեպարևուս։ Այս ուպասողպս գեպլով ձալև, իրոմ լեպից դիլովդն են, չերգիտև մաշին ումիրոցը դայիս ուգրայինաշի։ Հոմ չույնի կույխանը չայտրիատ ումշի, ամ ուպասող այամ շույդոբիս դա ստաբիլորովիս շենարչունեմիս, ես արիս բիզինայուանի շույլիս, ես արիս կարտուլի ուծնեմը, դա բրունդա ռիտորիկա բիրթուլի ումիս, պետդապես սավոբրում է, ռոգորս նատոս ծեղրի սաղսպ հած ոկուպացիս ծինա աղդեք շեիս լեպա դասախոս կեղանամ, չվեն նայրմա կեղանամ, այս արիս կանույթարեպա, մետի պրոգրեսի, մետի էրոպուլովա, դա ամգանույթարեպիս, դա էրոպուլի ուջախ սուպասովան ծերովիս պարալելուրատ,